Բարև ձեզ, նորից ձեզ հետ Գենիկ Նեմովսյան եւ այսօր ես ձեզ ներկայացնում եմ Հայաստանում տարածված բանջար բոստանային կուլտուրաների ամենատարածված սորտերը։ Այսօր հիմա ես գտնվում եմ Արարատի մարզի դաշտերից մեկում, որտեղ մշակվում է սեխի երկու տարբեր սորտեր՝ Մունա եւ Նագամ։ Մունան համապատասխան արդեն հայտնի է բոլոր հայաստանյան շուկաներում, բոլորի կողմից, մշակողների կողմից հայտնի է, ինչպես նաեւ շատ լավ հայտնի է գնորդների կողմից, որ աչքի են գնում պտուղների միջին մեծությունը 2.5-4 կիլոգրամ քաշով, պտղամսի անուշ ու քաղցր համով, յուրահատուկ արտաքին, այսպես ասած, նկարով, եւ վերքատվությունը բավականին բարձր է։ Վեգետացիայի ընթացքում կարող է տալ 6-ից մինչև 8 պտուղներ ամբողջ վեգետացիայի ընթացքում։ Տերևները համատարած, բույսերը համատարած դիմաց ունեն։ Տերևների կտրտվածությունը քիչ չափով տարբերվում է Նագամից, բայց Նագամը որպես նոր կուլտուրա, նոր սորտ, մենք կխոսենք արդեն մի փոքր անց։ Սեխի երկրորդ սորտը, որ ես ցանկանում եմ ներկայացնել, դա Նագամն է։ Այս տարածքում, ինչպես նաև Արմավիրի որոշ գյուղերում, դրված մեր փորձերը վերջի 2 տարիներին ցույց են տալիս, որ Նագամի բույսերը ավելի հարթամ են, ավելի հզոր աճման էներգիայով։ Պտուղները համապատասխան մեծ են։ Պտուղի միջին մեծությունը կազմում է 4-ից մինչև 6 կիլոգրամ։ Միջին մեծությունը անցյալ տարվա փորձերում նույնիսկ հասել է 7-7.5 կիլոգրամի։ Բույսերի աճման էներգիան, ինչպես ասի, շատ հզոր է եւ ունեն դրա համապատասխան ավելի հզոր դիմադրողականություն, բարձր դիմադրողականություն տարբեր հիվանդությունների նկատմամբ։ Այս դաշտի տարածքում դրված մեր փորձերը 2 տարվան հաստատում են, որ Նագամը ունի ոչ միայն հզոր բերքատվություն, վեգետացիայի ընթացքում կարող է առաջացնել մինչև 4, նույնիսկ 5 հատ պտուղներ, այլ նաև պտղամսի յուրահատուկ անուշ համ, ավելի քաղցր եւ քան Մունան, բայց պտղամսի համը դրսևորվում է յուրահատուկ փնջով, շատ գեղեցիկ համերի կարծես փունջ է, որը գրավում է նաև գնորդներին։ Ինձ հետ հիմա դաշտում է գտնվում այս հողակտորի տերը, որ մեզ հետ 2 տարի շարունակ այս փորձերն ենք դնում տարբեր սորտերի վրա, եւ կխնդրեմ նրան մի քանի բառով պատմի, բացատրի Մունայի եւ Նագամի ոչ միայն տարբերությունը, այլ այն առավելությունները, որ ունի Նագամը այս 2 տարվա ընթացքում։ Գևոր ջան, խնդրեմ։ Ես երկար տարիներ զբաղվում եմ Եմիշի մշակությամբ, Մոնայում դրե մի 6-7 տարի մոտավորապես, այս վերջի 2 տարին փորձարկել ենք Նագամ սորտը եւ շատ լավ է ստացվել։ Ես գոհ եմ թե բերքատվությունից, թե որակից, թե համից, ինքը շատ յուրահատուկ համ ունի, ավելի համը լավն է եւ ինքը տալիս է միջև 4-ից 5 հատ բերք միջև աշուն ու խոշոր բերքա լինում, մոտավորապես 4-ից 6-7 կիլո միջև խոշորությամբ։ Փորձը հեսա երևում է, սա երկրորդ բերքերն է, առաջի բերքը, որ քոքի մոտ է ելել, իր հիմնական բերքը, որ դեմից լինում է, եղել է 6-7 կիլո։ Սրանք երկրորդ բերքերն է, 5-4, 3.5 կիլո են այս պահին, ու ինքը դիմասկուն է, շուկայում էլ լավ պահանջարկ ունի արդեն, թե իր տեսքը, թե իր որակը գերազանցում է մյուս եմիշտերին այս պահին։ Նորմալ է, շատ լավ է, քոլերն էլ հզոր քոլեր է լինում, շատ լավ է ինքը։ Բերքատվությունն էլ հեկտարի մասշտաբով, եթե վերցնես, մոտավորապես 70-80 տոննա բերք կտա լավ դաշտը նորմալ մշակության դեպքում։ Հայտնի է, որ այդ մի հողակտորը նաև ձեր տան եկամուտ ապահովողն է, ամենի դուք, այսպես ասենք, ռիսկ կանեք Մունայից 5-7 տարի մշակելուց հետո փոխեք, ասենք, Նագամ, կամ մի կտորը գոյո։ Այո, մի կտորը, ես այս պահին մի կտորը կուզենամ դնեմ Նագամ, մյուս կտորը Մունա դնեմ։ Առայժմ այս հաջորդ տարին է տենց, մյուս տարին արդեն, որ շուկայում ավելի շատ զարգանա Նագամ սորտը, միջև մի հեկտար արդեն կդնեմ։ Շատ շնորհակալություն։ Ինչպես արդեն ասի, Նագամի պտուղը ունի շատ գեղեցիկ արտաքին նկար, բայց միևնույն ժամանակ դրա առավելություններից նաև այն է, որ պտղամիսը, կեղևիտակ գտնող պտղամիսը ունի շատ գեղեցիկ կառուցվածք եւ հավասարաչափ է բաշխված նրա մեջ շաքարները,
ու քաղցրության, այդ քաղցրությունը շակ, այսինքն շաքարն եւ այդ համի փունջը հավասարաչափ է բաշխված սրա մեջ։ Որոշ այլ սորտեր կան, որ ուտելիս միայն սերմերին կպած շերտն է բավականաչափ, ասենք, քաղցր լինում։ Իսկ այս տվյալ դեպքում մաշկի տակ մի փոքր շերտը հանած, մնացած լրիվ հավասարաչափ եւ ունի քաղցրություն եւ անուշ համ։ Գևորգ ջան, դուք ինչ կասեք այս արդեն 2 տարի մշակում ու եւ փորձել եք։ Ես էլ նույնը կասեմ, իրան հիմա ցույց տամ, այս կեղևի հատվածը բնականա որ պիտի մնա մի սանտիմ ինքը մնումա, իսկ մյուս 3 սանտիմը լիարժե կարողանում ես ուտել, համը նույնա, ոչ թե լինումա այս սերմի հատվածում ինչ որ մի հատված ուտես քաղցր լինի, ստե չէ, բոլորը քաղցրա լինում։ Ու ինքը ամեն կողմով որ փորձել ենք, թե ինքը անուշ բույր էլ ունի, շատ անուշ բույր ունի, յուրահատուկ է համը, շատ շատ յուրահատուկ է ու փուչ չի լինում, ինքը ավելի խիտ է, խիտ է իր սերմի հատվածն է, ինքը ոնց բացադրեմ, որ սերմի հատվածն, ասենք, դդումի վայրանտ չի ինքը, էլի սենց ասեմ, ինքը մաքուր, ոնց որ ասածը միս է, սենց է։ Շատ շնորհակալ եմ Գևորգ ջան, հուսով եմ 2 տարի կմշակեք սրանից։ Անպայման։ Եվ շուկան կհարստացնեք այս անուշահամ ուտողներով։ Անպայման։ Ես ցանկություն ունեմ էլի մշակելու, անպայման մշակելու։